Պարոն Թունյան, հայտնի դարձավ եւ մամուլում շրջանառվում է նաեւ Մհեր Գրիգորյանի փոխվարչապետ եւ ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյանի կողմից պատրաստված փաստաթուղթ, ըստ որի պարզ է դառնում, որ 10,000 պետական ծառայող է կրճատվելու պետական ապարատում օպտիմալացման շրջանակներում։ Ինչ կարծիք ունեք սրա մասին եւ ըստ ձեզ ինչպես է ստացվում, որ հերթական անգամ այսպես արտահոսք է լինում կառավարությունից։ Կարծում եմ այդ արտահոսքի թեման ավելի ճիշտ կլինի կառավարությանը ուղեկ այդ հարցը։ Ինքս չեմ ցանոթացել այդ հայտարարությանը, բայց այդ թիվը իմ համար այս պահին հասկանալի չի, այսինքն դրա հիմնավորումներին ցանոթ չեմ, բայց ընդհանուր մոտեցումս հետեւյալն է, որ մենք պետք է խնդիր դնենք ոչ թե մեխանիկորեն աշխատողներին կրճատելու այդ կրճատումների հաշվին տնտեսումներ անելու, այլ պետական կառավարման համակարգը ավելի արդյունավետ դարձնելու։ Այդ համատեքստում բնականաբար կլինեն մարդիկ, որոնք պետական համակարգից պետք է դուրս գան, որովհետև գաղտնիք չի, որ մենք ունենք շատ ստորաբաժանումներ ու վարչություններ, որտեղ աշխատողների կեսը ըստ էության ոչնչով զբաղված չէ։ Անտունյան, եթե պարզդառնեմ, որ իսկապես 10,000 աշխատակից պետք է կրճատվի, դա ինչպես կարող է անդրադառնալ տնտեսության վրա եւ ըստ ձեզ դրանով իսկապես դա օպտիմալացում կլինի հաշվի առնելով նաեւ սոցիալական վիճակը մարդկանց։ Այդ հիպոթետիկ հարցերը սովորաբար տնտեսագետները մանավանդ խուսափում են նման հարցերին պատասխանել։ 10,000 մարդը բավականին լուրջ թիվ է Հայաստանի տնտեսության համար ու խիստ կասկածում եմ, որ կառավարությունը կգնա երբևէ 10,000 հոգու միանգամից աշխատանքից ազատելու ճանապարհով։ Ու կարող է դա գնահատական է, որ այդքան մարդ ըստ էության այսօր իրենք այնքան օգուտ չեն տալիս իրենց աշխատանքի մեջ, ինչքան որ վարձատրվում են, բայց եթե անգամ նման որոշում կայացվի, ապա դա միանգամից չի լինի, դա պետք է սահուն լինի ու նաև դրան զուգահեռ պետությունը պետք է մտածի այդ մարդկանց աշխատանքի տեղավորելու հարցում, այսինքն պետք է նաև նպաստի, որպես այդ մարդիկ մասնավոր հատվածում կարողանան վերապատրաստվել եւ աշխատանքի հասնել։ Միանգամից այդպիսի կտրուկ որոշումներ որևէ մեկը չի ընդունելու։ Պարոն Թունյան, որպես տնտեսագետ, ինչ եք կարծում աղքատության նվազեցման համար այս պահին ինչ քայլեր է անհրաժեշտ իրականացնել, այդ մասին նշված է նաեւ իմ քայլի ծրագրում նախընտրական գործուն քայլեր այս պահին, որոնք պետք է լինեն այդ ուղղությամբ։ Այսինքն աղքատությունը ինքը այնպիսի բան չի, որ արհեստականորեն միանգամից նվազեցնես։ Աղքատության նվազեցման ամենալավ ճանապարհը դա տնտեսական աճապահովելն է, ու այնպիսի աճապահովելը, որի բարիքներից կօգտվում են ոչ միայն մի խումբ մարդիկ, այլ հասարակության հնարավորինս լայն շերտը։ Այսինքն տնտեսական զարգացումն է աղքատությունը կրճատելու ճանապարհը, ու կառավարության գործողություններն էլ միտված են հենց տնտեսական զարգացում ապահովելուն ու առողջ զարգացում ապահովելուն։ Ծայրահեղ աղքատության մասին կարող եմ ասել, մենք ունենք ծայրահեղ աղքատության գիծ, որը 23,000 դրամ է։ Այդ հարցը մի քիչ ավելի արագ կարելի լուծել, որովհետև պետությունը այդքան ռեսուրս կարող է հատկացնել, որպեսզի չլինեն այնպիսի մարդիկ, որոնք ամսական գոնե 23,000 դրամից պակաս եկամուտ ունենան Հայաստանի Հանրապետությունում։ Եվ վերջինը շատ քննարկվեց, որ նախկինում նշվում էր տնտեսական աճը ցածր է, հիմա այլ նոր իշխանության ներքո նոր կառավարությունը 5% տնտեսական աճ է սահմանել։ Սա ինչով էր պայմանավորված, ըստ ձեզ արդարացված էր, թե կարելի էր ավելին նշել եւ փորձել հասնել ավելի բարձր արդյունքի։ Կառավարությունը իր ծրագրում կանխատեսել է ոչ թե 5, այլ առնվազն 5% աճ ու միջինում 5% աճ, ինչը նշանակում է, որ հնարավոր է սկզբում աճի տեմպը շատ ավելի բարձր լինի, հետո դանդաղի։ Այդ առնվազն 5%-ը դա այս ստորին շեմն է, որը որ մենք մեր առաջ դնում ենք, ու բնականաբար պետք է ձգտել, որ աճը դրանից ավելի լինի։ Այսինքն խոստումը զգուշավոր է, բայց իրականությունը պետք է ձգտել, որ դրան գերազանցի։ Ու մի բան էլ, այստեղ ոչ այնքան կարևոր է աճի մեխանիկա, քան թիվը, այլ այդ աճի որակը, եթե լինելու է օրինակ 2017 թվականի նման կամ 2018 թվականի նման բարձր աճ, որը հիմնված է մի քանի այնքան էլ ոչ ցանկալի ոլորտների վրա, դա այն արդյունքը չի տալու, ինչքան որ ասենք կտար 4% առողջ տնտեսական աճ։ Այսինքն մենք պետքա տնտեսական զարգացման մասին խոսենք, ոչ թե աճի ավելի շատ։ Նախկինում, այսինքն պարզապես աճ է եղել, ըստ ձեզ։ Որոշ տարիներ եղել է, որ մենք ունեցնենք բարձր ցուցանիշ, բայց այդ ցուցանիշը, օրինակ ժամանակին, երբ երկնի շաճ էր գրանցվում, դա հիմնականում պայմանավորված էր շինարարության ոլորտով, այսինքն տնտեսությունը անառողջ կառուցվածք ուներ, որը հետո 2000
2009 թվականի ճգնաժամի ժամանակ միանգամից բուսավորված խորը անկման տեսքով, իսկ վերջին տարիներին տնտեսական աճը պայմանավորված է եղել հիմնականում ծառայությունների ոլորտով, այդ թվում բուկմեկերական ընկերությունների կշիռը բավականին մեծ եղել։ Նաև ունենք հանքարդյունաբերության մեծ կշիռ, որը պետության համար հարկային մուտքերի առումով կամ արտաժույթի առումով դրական էֆեկտներ է ապահովում, բայց ինքը ներառական չի, այսինքն դրա վարիքներից համեմատաբար սահմանափակ թվով մարդիկ են օգտվում։ Հանքարդյունաբերությունը փակել պետք չի, պետք է պատասխանատու հիմքերի վրա դնել, բայց զուգահեռ պետք է նաև այլ ոլորտները ավելի ինտենսիվ զարգացնել։